ախալքալակում էլ արդեն ամար է։ Ախալքալակցիներն էլ արդեն հանգստանում են։ Իսկ թե որտեղ են հանգստանում ախալքալակցիները, ճշտենք միասին։ Ուզում եմ գնալ Ռոմ, երազանքներս երգիրն է։ Ես արդեն հանգստացել եմ։ Տեղ Երևան։ Այստեղ, սա Երևան կայնանք է, իշտական մի ուրիշ տեղ է։ Նայեց հարմարություն։ Ես բավարար չեմ սիրա հանգստանալ։ Ոյ, չգիտեմ, ոստեղ էլ ալավ, կամ ծով։ Չի ստացվում, աշխատում ենք։ Ավել ճամփորդության մեկնենք, տեսնենք ինչ կար ուրիշ տեղեր։ Հիմնականում գյուղում կամ Երևանում։ Այսինքն ամենահարմար տեղն է մեզ համար։ Ճիշտ ասած, եղել եմ Թիլվիզում, չեմ եղել Երևանում։ Երբ որ Թիլվիզեն գնում, չեմ գնացել ծով։ Եվ շատ եմ ուզում լինել ծովում։ Դե ցանկան վարձա։ Աղացիխե մեկ էլ բան է։ Նինոս մինդա, Փարվանա։